Բարի երկու, եթերում եմ մարդկային գործոնը։ Արդեն 4 տարի է, ինչ Երևանի 17-րդ թաղամասի բնակիչները 10 ընտանիք պայքարում է գոնե վագոն տնակում մնալու համար։ Եվ շատ պարզ է հնչում, բայց իրական շատ բարդ մի կացություն է ստեղծվել, փողոցում չմնալու համար են նրանք պայքարում։ Հարցն այն է, որ սոցիալապես անապահով ու նախկինում վթարային շենքերում բնակված այս մարդկանց ժամանակին Աջափնյակի թաղապետարանը տրամադրել է այդ ազատ տարածքը, որտեղ վագոն տնակները տեղադրվել են, որպեսզի նրանք կարողանան ապրել։ Տարիներ անց ահա այս ընտանիքները հայտնվել են դրսում գտնվելու վտանգի առջև, որովհետև պարզվել է, որ 2007 թվականից այս բնակիչներին անծանոթ մի մարդ սեփականատեր ձեռք է բերել այդ տարածքը, թեև ժամանակին քաղաքապետարանը պնդում էր, որ տվյալ տարածքը հատուկ ճանապարհային նախագծի մեջ է, դրա համար չի կարող սեփականաշնորհվել։ Իրականում ինչպիսի խնդիրներ կան, մենք այսօր կպարզենք հենց իրենց բնակիչներից, նրանց փաստաբաններից։ Շնորհակալ եմ նաև սեփականատիրոջ կողմից վստահված անձ և փաստաբանն է այստեղ ու հաշտարարը, բոլորին ներկայացնում եմ ասելով բարի երեկո, և սկսենք 17-րդ թաղամասի բնակիչներից։ Հովանիսյան Սիլվան, բարի երեկո տիկին Սիլվա։ Բարի երեկո։ Բարի գալուստ, այն կողմում նստած է կրկին 17-րդ թաղամասի բնակչուհի Անահիտ Գասպարյանը։ Բարի ձեզ։ Նրանց երկուսից բացի այստեղ մենք ունենք բազմաթիվ բնակիչներ, ես անպայման բոլորիդ խոսք կտրամադրեմ, որպեսզի լսենք, հասկանանք ինչն է խնդիրը։ Ներկայացնեմ փաստաբանին Նոնա Գալստյանին, որը զբաղվում է այս ծանր խնդրով։ Շնորհակալ եմ գալու համար։ Այս կողմում ներկայացնեմ Էդուարդ Հովանիսյանի, որը արդեն սեփականատերն է տվյալ հողատարածքի, շահերի պաշտպան, փաստաբան և հաշտարար Անի Ավետիսյանին։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Հայաստանի դարպասներ հասարակական կազմակերպության ղեկավար, բարեգործական կազմակերպության ղեկավար, մարկետոլոգ, ֆեյսբուքյան նաև ակտիվ օգտատեր Արման Հայրապետյանն է մեր հաջորդ հյուրը։ Եվ հարգելի հեռուստադիտող և հարգարժան հյուրեր, ինչպես գիտեք և ինչպես արմիշտ, այս դատարկ բազկաթոռը Երևանի քաղաքապետարանի թափուր տեղն է։ Ես ցավում եմ, որ ամեն անգամ նրանք չեն կարողանում գտնել համարձակություն և մեզ հետ գործնական հարաբերություններում այստեղ ներկա գտնվելով պարզել այն բոլոր քարկապները, որոնք որ կան։ Ես ցավում եմ դրա համար, բայց ամեն անգամ կդիմեմ Երևանի քաղաքապետարան, հուսալով, որ մի օր նրանք մեզ կաջակցեն և այստեղ ներկա կգտնվեն։ Նախ սկսենք նյութից, լավ, ի՞նչն է հարցը։ Տիկին Սիլվա, երբանից եք բնակվում այն թաղամասում, որի մասին խոսեցինք։ Ես բնակվում եմ 2003 թվականից, Արծրուն Խաչատրյանը թաղապետը ավականների նիստով իմ խնդրին ծանոթանալով թույլ է տվել ավականների նիստը, որ ես կարողանամ այդտեղ վագոն տնակ տեղադրել և բնակվել իմ երեխաների հետ անչափահաս։ Լավ, վագոն տնակը տեղադրեցիք և սկսեցիք ապրել այնտեղ։ Այո, երեխաները տեղից դպրոց են գնացել, հետո արդեն կրթություն են ստացել, մեծացել են արդեն ամեն մեկը 26-24 տարեկան երեխաները։ Եվ դեռ ապրում են այդտեղ։ Դեռ տղաս, այո։ Իսկ դուստրը։ Դուստրը ամուսնացել է արդեն։ Լավ, Սիլվա ջան, հիմա կասեք, խնդրում եմ, ի՞նչն է հարցը ձեր տարածքի հետ կապված։ Արդյոք ժամանակին փորձել եք դիմել, որպեսզի սեփականաշնորհեք հենց այդ տարածքը։ Այո, մենք 2006 թվականին, երբ որ դուրս իմացանք, որ կա ապօրինի շինություն սեփականացնելու իրավունքը, մենք ինքներս դիմել ենք քաղաքապետարան։ Քաղաքապետարանը մեզ ասեց, որ կանեք հատակագծի այդ գծագիրը բերեք, դիմումի հետ ներկայացեք վագոն տնակի հատակագծի։ Չէ, հողամասի տարածքի, որը որ մեզ տրամադրել էր այդ տարածքի վրա տեղադրել վագոն տնակը։ Որքան էր կազմ տարածքի չափսը։ Տարածքը կազմում է 200 մետր։ Եվ մենք այդ հատակագիծը վերցրել ենք, գնացել ենք քաղաքապետարան, ես ինքս գնացել եմ, դիմել եմ իրանց, իրանք ասել են, մենք չենք կարող այդ տարածքը սեփականացնել, որովհետև ինքը գտնվում է նախագծային ճանապարհի մեջ։ Եվ ես եկել եմ անորոշ կացության մեջ, մի մասը ընկնում է տարածքը ազատ հողի մեջ, մի մասը դրված է դոմիկը բանի այդ նախագծային ճանապարհի մեջ։ Լավ։ Եվ եկել ենք, որոշել ենք, թե քաղաքապետարանի հետ ինչ ոնց ելք գտնենք, որպեսզի գոնե այդ մնացած մասը սեփականացնենք։ Ինչ առաջարկեցին։ Իրանք ոչինչ առաջարկեցին, ասացին, դե հիմա այժմ սպասեք, մինչև տեսնենք ոնց կլինի։ Բայց դրա հետ մեկտեղ ինձ ուղարկեցին ուրիշ Աջափնյակ համայնքի ճարտարապետը, որը քաղաքապետարանում էր։ Ինքը ուղարկեց երրորդ հարկ, ասեց, չէ, ասեց, այդտեղ տարածքը ազատ է, դուք կարող եք սեփականացնել։
Da, մենք այդ գործընթացի մեջ ենք, որ դա ո՞ր թվականի խոսակցություն է սա։ 2006. Ահա։ Հետո 2000 ու իրանք այդպես էլ չսեփականացրեցին, թե ինչ կդառնա 2000 նախագծային ճանապարհի հետ նոր, ասես, որովհետև կոնկրետ որոշված չի ճիշտ տեղը նախագծային ճանապարհի։ Երբ որ կորոշվի, մենք այն ժամանակ արդեն դեր հասցնենք։ Ասացի, երբ կորոշվի նախագծային ճանապարհը։ Անորոշ ժամանակով, իրանք կոնկրետ ժամանակ չասեցին ինձ։ Մեր մյուս հյուրը, ինչպես նշեցի, կրկին 17-րդ թաղամասի բնակիչ Անահիտ Գասպարյանն է։ Անահիտ ջան, ձեր պատմությունը խնդրեմ ներկայացնեք։ 2002 թվականից մեր տունը քանդեցին, բնակարանը շինարարների վեցից, վթարային շենքեր քանդեցին, մեզ տվեցին, թաղապետը մեզ տվեց նորից 17 թաղամասում, ասեց ազատ տարածք կա, կապրեք, կբնակվեք այդտեղ, այնտեղ կոմունալ կսարքեք, մինչև սեփականացման օրենքը դուրս գա, այդ ժամանակ չկար օրենք։ Անահիտ, ներեցեք մեկ հարց, երբ որ վթարային շենքը քանդում են, սովորաբար տալիս են փոխհատուցում կամ գումարի տեսքով կամ բնակարան։ Փոխհատուցում տվեցին, մենք ունեինք մեկ սենյակ և երկու սենյականոց բնակարան, այդտեղ բնակվում էին մայրիկս, քույրս, եղբայրս, տվեցին միայն մայրիկիս, մեզ ոչ մի բան չտվեցին, $4,000 գումար տվեցին։ Այսինքն քանդեցի երկու բնակարան, տվեցին մեկ բնակարանի փոխհատուցում։ Այո, թաղապետը եկավ, մեզ վտարեցին այդտեղից, թաղապետը եկավ, ասեց կտամ 17 թաղամասում ձեզ հողատարածք, երբ որ օրենքը դուրս կգա, կսեփականացնեք, կբնակվեք այդտեղ։ Ու դրանից հետո անցավ առ ժամանակ, 2007 թվականին մենք ուզեցանք սեփականացնենք, գեոդեզիա արեցինք, մեկ ամիս հետո մեզ ասեցին համբերեք, հիմա չենք կարող, մեկ ամիս հետո իմացանք, որ այդտեղ ինչ-որ մեկը գնել է, ինչ արել, չգիտեմ, մի խոսքով։ Անահիտ, ներեցեք, քանի հոգով եք ապրում ձեր տանը։ Դե ես ունեմ առանձին, իմ ընտանիքը առանձին վագոնը, մայրիկս առանձին է, քույրիկիս հետ։ Այսինքն դուք ունեք 3 վագոն տնակ այդ նույն տարածքում։ 2 հատ վագոն տնակ ունենք, 1 հատ շինություն։ 1 կիսակառույց է, կիսակառույց։ Ինձ էլ Հովանեսյանը ասեց, այդտեղ շինություն արա, սա քո հողն է, կորուչկե կախափած, ես կարող եմ ցույց տալ։ Լավ, Անահիտ, մեկ հարց, երբ որ ժամանակին չկարողացաք թղթաբանական հասնել այն օրինական ճանապարհին հասկանալու համար, թե տարածքը ինչ է դառնում վերջի վերջո, մտավախություն չառաջացա, որ մի օր կարող է այդ տարածքից ձեզ զրկել։ Բայց մենք գիտենք, որ մերն է, որտեվ ով է տվել է թուղթը։ Թաղապետը։ Ինչ թուղթ է տվել ձեզ։ Թուղթ է տվել առանց պեչատի։ Որ ինչ, ինչ թուղթ է տվել։ Որ սա հողամասը ձերն է, գծագիր է տվել ու վերջ, ուրիշ ոչ մի բան։ Այդ ժամանակի մենք չենք հասկանում, որ կարելի է նորմալ կերպով թուղթ տան պեչատով կամ 2003 թվականին։ 2002 թվականին։ Ձերը 3։ Կարճատև դադարից հետո կփորձենք առավել պարզել մանրամասները։ Մարդկային գործոնն է եթերում եւ այսօր քննարկում ենք մի հարց, որի առջև ցավոք սրտի հաճախ կանգնում են Հայաստանի Հանրապետության բնակիչները՝ տուն չունենալու, տնից վտարվելու, վագոն տնակում դեռևս ապրելու կամ հողերի սեփականաշնորհման հետ կապված խնդիրներ ունենալու։ Ես արդեն ուզեմ հարցս մասամբ տալ փաստաբանին Նոնա Գալստյան, Նոնա, հաճելի է ձեզ կրկին տեսնել մեր տաղավարում։ Ինչպես կարող է օրինակ թաղապետը տալ թուղթ, ըստ որի հանձնի ինչ որ մի ազատ համարվող հողատարածք, եթե դա իր իրավասության մեջ չի մտնում։ Գիտեք, ես ըստ էության հետևյալ կարծիքին եմ, որ դա կատարվել է հաշվի առնելով այդ ընտանիքների սոցիալապես ծանր վիճակը եւ անօթևան վիճակը։ Դա ուղղակի որպես հարցի ժամանակավոր լուծում վարչական շրջանի կողմից իր բնակիչներին առաջարկվել է տարբերակ, որ ահա սա հանդիսանում է պետական սեփականություն հանդիսացող հողատարածք, բնակվեք այդտեղ մի առժամանակ, որից հետո կլինի համապատասխան իրավական ակտ եւ դուք կկարողանաք ձեր անվամբ այդ տարածքները սեփականաշնորհել արդեն եւ օրինական հիմքերով դրանք տիրապետել։ Նոնա, մեկ վարկյա շնորհակալ եմ, ես հարցս ուղղեմ քաղաքապետարանի ներկայացուցչին։ Ընդհանրապես ինչպես է վթարային շենքերը քանդելիս սովորաբար կառուցում են շենքը, հետո նոր տեղափոխում բնակիչներին, թե ես սխալվում եմ։ Դե ցավում է, որ մարդը չի կարող պատասխանել, որովհետեւ ներկա չի։ Բայց այս հարցը իսկապես արկախ է։ Ո՞նց են մարդուն տեղափոխում ինչ որ միտեղ, եթե շենք չկա, վթարայինը քանդեցինք, լավ ինչ արեցինք մյուս ընտանիքներին։ Ուղղակի հատկացրեցին ազատ հողատարածքներ եւ ասացին, որ այդտեղ ձեր միջոցներով դաշտերը, սարերը ձերն են, գնացեք ապրեք։ Ձեր միջոցներով կառուցեք, եթե կարող եք, շինություններ, եթե ոչ, տեղադրեք ինչ որ տնակ կլինի, վագոն տնակ կլինի եւ բնակվեք այդտեղ։ Այդքանը։
Լավ, հիմա վերադառնանք արդեն օրինական դաշտ եւ հասկանանք թե քաղաքապետարանի գործառույթների մեջ ինչ է մտնում։ Ենթադրենք 2006-ից իսկապես այդ փոփոխությունը եղավ, երբ Պապորինի շինությունները ոչ բոլորը ցավոք սրտի կարող էին օրինականացվել։ Ինչպես վարվեցին այս բնակիչները։ Դիմեցին քաղաքապետարան։ Այո, դիմեցին քաղաքապետարան։ Յուրաքանչյուր առանձին իր համար կատարեց տարածքի տեղագրական հանույթ եւ պահանջվող բոլոր փաստաթղթերով դիմեց քաղաքապետարան։ Ըստ էության այդ ժամանակահատվածում քաղաքապետարանը պատասխանեց, որ դերևս այդ տարածքները, հողատարածքները չեն կարող ինչ-որ մեկի անվամբ օրինականացվել եւ որպես սեփականություն տրամադրվել, քանի որ գտնվում են նախագծային ճանապարհի մեջ։ Այսինքն դերևս պետությունը այդ հողատարածքների ճակատագիրը իր համար չի որոշել։ Երբ կունենանք համապատասխան որոշում, դրանից հետո նաեւ ձեր դիմումներին կտանք համապատասխան ընթացք։ Այս պատասխանը եղել է անժամկետ։ Այո, այո, անշան։ Սակայն տրվել է 2006 թվականին։ Ինչպես պարզվեց, շատ կարճ ժամանակահատված անց, այո, դա տրվել է 2006-ին, շատ կարճ ժամանակահատված անց, այդ հողամասը իբրև թե վաճառվել է։ Ես ինչու եմ նշում իբրև թե, որովհետև այս պահին որևէ հստակ ապացույց, որը կլինի անժխտելի եւ անբեկանելի, չկա, որ խոսքը վերաբերվում է հենց այն հողատարածքին, որտեղ որ բնակիչները բնակվում են, որ հենց այդ հողատարածքն է վաճառվել այստեղ արդեն մեր գործով Էդուարդ Հովանեսյանին եւ նրա կնոջը։ Շնորհակալություն, Նոնա, ես կարծում եմ մեզ անհերքելի եւ հստակ փաստաթղթային ապացույցներ կներկայացնի հաշտարարը, փաստաբանը Էդուարդ Հովանեսյանի ներկայացուցիչը, Անի Ավետիսյանը։ Բարի երեկո, Անի, կրկին։ Խնդրում եմ, ասացեք, Էդուարդ Հովանեսյանը իբրև սեփականատեր, իսկապես հանդիսանում է տվյալ հողատարածքի սեփականատերը, թե ոչ։ Անժխտելի փաստեր կան, ապացույցներ կան, որ Էդուարդ Հովանեսյանը ձեռք է բերել տվյալ տարածքը, հողատարածքը։ Այսինքն կա ուղակի վաճառքի մասին պայմանագիր, օրենսդրությամբ սահմանված կարգով պայմանագիրը եղել, դրանից հետո 30-օրյա ժամկետում Էդուարդ Հովանեսյանը իր իրավունքը գրանցել է անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեում, այսինքն որևէ անօրինական, ապօրինի, որևէ օրենսդրության խախտում։ Անիքավ լիցի որևէ մեկը ոչ ձեզ այս պահին, ոչ ձեր շահառուին չի մեղադրում անօրինականության մեջ, սակայն ես ուզում եմ հասկանալ մի բան։ Եթե ես իբրև սեփականատեր ցանկանում եմ գնել որևէ տարածք, ես որպես կանոն ուսումնասիրում եմ տվյալ տարածքը։ Այո։ Արդյոք պարոն Էդուարդ Հովանեսյանը տեղյակ էր, որ տվյալ հողատարածքում բնակվում է ոչ ավել, ոչ պակաս 10 ընտանիք, մենք մի մասն ենք ասում, հա, դեռ ավելին։ Նախ նշեմ, որ այն ժամանակ չեն եղել այսքան շատ ընտանիքները եւ տնակները, մի քանի տնակ ա եղել։ Այո, ընտանիքները բազմանալու սովորություն ունեն։ Այո, ունեն։ Դե խոսում ենք մենք անցյալի մասին, ես էլ նշում եմ, որ այն ժամանակ ձեռքբերման ժամանակ չի եղել նման, մի քանի տնակ են եղել, ոչ այսքան շատ։ Ես ունեմ նման տեղեկատվություն իմ վստահորդից։ Լավ, իսկ եթե նա չի գնացել, տարածքը չի ուսումնասիրել։ Ուսումնասիրել է ինքը։ Մեկ վարկյան։ Ուսումնասիրել է, ավարտեմ, այո։ Ուրեմն Էդուարդ Հովանեսյանը հանդիսանում էր տվյալ տարածքի մի որոշ մասի սեփականատերը մինչև 2007 թվականը։ Դրանից հետո քաղաքապետարանի կողմից եղել է ծրագիր, առաջարկ Էդուարդ Հովանեսյանին գնել մնացած տարածքը, հողատարածքը եւ իրականացնել կառուցապատման ծրագրի հիման վրա իրականացնել շինարարությունը այդտեղ։ Էդուարդ Հովանեսյանը ունելով քաղաքապետարանի առաջարկը, տարածքը ուսումնասիրել է եւ տեսնելով մի քանի տնակներ, քաղաքապետարանին դիմել է հստակ գրությամբ, որը առկա է, ես այն ինչ ասում եմ, բոլոր փաստեր, ապացույցներ կարող ենք ներկայացնել, որևէ ուղղակի դիրքորոշում չեմ արտահայտում այստեղ։ Դիմել է քաղաքապետարանին գրությամբ եւ ճշտել իրավական կարգավիճակը այդ տնակների։ Քաղաքապետարանից պատասխան գրությամբ պատասխանը եկել է գրությամբ, որ նման այդ տնակները չեն հանդիսանում այս մարդկանց սեփականությունը։ Դե իհարկե, փաստացի չի հաճախում։ Անօրինական հիմունքներով են նրանք այդտեղ բնակվում եւ կառուցապատման ծրագրին որևէ խոչընդոտ հանդիսանալ չեն կարող։ Շատ լավ, հիմա երկրորդ հարցը։ Սա որ թվականի խոսակցությունն է։ 2007։ Ընտիր։ 2006-ին օրենքը դուրս եկավ, մարդիկ դիմեցին, մերժումը ստացան, հասկացանք։ Հիմա Էդուարդ Հովանեսյանը իբրև սեփականատեր մի մասի, հետո դարձավ մյուս մասի սեփականատեր։ Որպես ինչ է գնորդը հանդիսացել այդ տարածքի։ Այսինքն ինչ պետք է անի տարածքը, կառուցապատի։ Կառուցապատի, այո։ Ինչի համար։ Որպես ծրագիրը ներկայացվել է քաղաքապետարանի կողմից, կառուցապատման ծրագիր։ Ինչ են կառուցապատում։ Թաղամաս։ Բնակելի թաղամաս։ Բնակելի թաղամաս, հրաշալի։ Հիմա մյուս հարցս եմ տալիս։ 2003 թվականից մինչև առ այս պահը, 2002-ից նշվում է, որ դա ճանապարհի նախագծային ճանապարհ է։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, ես չեմ մեղադրում որևէ մեկին սուտասանության մեջ, բայց փաստացի այդպես է ստացվում։
Ձեր այդ հարցին երևի թե պիտի պատասխանի քաղաքապետարանը։ Այո, դատարկատորը, այսպես ասենք, ես նման իրավասություն չունեմ քաղաքապետարանի փոխարեն, ցանկությունն էլ չունեմ իրենց փոխարեն պատասխանելու այդ հարցին։ Ես ասում եմ այն, ինչ որ կամ ես մեր փաստաթղթերում եւ այն, ինչ որ ունենք փաստերում։ Հասկացի։ Շնորհակալություն։ Մի հարց, այո, Նոնա, մեկ վարկյան հիշեք, Անահիտ, դուք նշեցիք ձեր խոսքում, որ ձեր կիսակառույցից առաջ կարծեմ Էդուարդ Հովանեսյանն էր ասել, որ դուք հանգիստ կառուցեք քննի։ Հիմա մի ռոպե։ Դուք ասացիք մինչև այդ, որ նա չի եկել, չի ուսումնասիրել տարածքը։ Չէ, դա վերջերս երկու տարվա մասին է խոսքը։ Կառուցը նոր է, իսկ մենք բնակվել ենք 2002 թվականին։ Այդ դեպքում ինչպես եք բացատրում նրա այդ եկավ հայատ, շենքի հայատ, այդ հողատարածք եկավ, ասեց, որ այսքանը իմնա, այսքանը ձերնա, հանգիստ 2 մետրը թողեք, հանգիստ շինություն արեք։ Մենք էլ արել ենք, հիմա էլ եկել է, ասում է, ես չգիտեի, որ ես էլ ա հիմա։ Այո, լավ է, ազնիվ է։ 4 անգամ այդպես իրանք գծագիր են փոխել 4 տարվա մեջ։ Էդուարդ Հովանեսյանը 4-5 անգամ երբեք սեփականատերը չի կարող գծագիր փոխել, գծագիր փոխում է քաղաքապետարանը։ Ես մի բան էլ, եթե կարելի է։ Համեցեք, իհարկե, Սիլվա։ Երբ որ մենք ուզեցանք սեփականաշնորհման համար դիմել քաղաքապետարան, մեզ ասացին անպայման պետք է ունենա գեոդեզիա, հետո գեոդեզիայի հիման վրա դիմում եւ ներկայանա քաղաքապետարան։ Բայց մինչեւ հիմա Էդուարդ Հովանեսյանը, ու մենք ունենք մեր հստակ կետերը, որտեղից որտեղ է մերը, բայց Էդուարդ Հովանեսյանը իր հստակ կետերը մինչև հիմա չգիտի։ Ճիշտ։ Որտեղ է իր կետերը։ Մի քանի անգամ ինքը եկել է բոլորի ներկայությամբ, կա նման տեսագրություն, որ ինքը ասում է, ես այն ժամանակ ինձ չէին ասել այսքաննա, հիմա ասում են այսքաննա, որովհետև նորից եմ ասում քաղաքապետարանը։ Նույնը երևում է, դա նույնը երևում է իրանց գործում, որտեղ ինքը սկզբից ներ է գրավել դատարան 4-5 ընտանիք, նրանց հետո դարձել են 8 ընտանիք։ Դա արդեն փաստում է այն մասին, որ ինքը մինչև հիմա չգիտի, քանի ընտանիք է, որտեղ են գտնվում։ Շնորհակալություն, Սիլվա, ես հասկացա։ Անի, փաստորեն ընտանիքները ոչ միայն բազմանում են, այլև տարածքը մեծանում է եւ դրա արդյունքում են ընտանիքները բազմանում։ Չգիտի որն է իր տարածքը։ Պատասխանեմ, թյուրիմացությունը առաջացել է կրկին Երևանի քաղաքապետարանի եւ կադաստրի պետական կոմիտեի, այսպես ասած, անհամապատասխանություն երկուսի աշխատանքների։ Նա 2007 թվականին, երբ որ գույքը վաճառվել է, հողամասը վաճառվել է Էդուարդ Հովանեսյանին, նշվել է այլ տարածքներ։ Հողամասի հատակագծով այլ հատակագիծ է ներկայացվել, բայց դրանից հետո, երբ որ արվել է արդեն գեոդեզիան, դա կատարվել է Երևանի քաղաքապետարանի քաղաքաշինություն ՓԲ-ի կողմից, գեոդեզիան կատարվել է եւ հստակեցվել է արդեն Էդուարդ Հովանեսյանին կոնկրետ պատկանող հողատարածքի չափերը, մակերեսը եւ արդեն տարածքը։ Դրանից հետո այլ եթե կարող եմ ձեզ մի հարց տալ։ Այո, եթե դուք գնայիք ու գնեիք որևէ հողատարածք եւ չճշտած սահմանագծով լիներ այդ հողատարածքը, մեկ էլ պարզվեր, որ չէ կողքի քարուք ռանել է ձերը, դուք կգնեիք այդ տարածքը։ Ես կդժվարանամ հիմա այս պահին պատասխանել ձեր հարցին, որովհետեւ ես ինչպես ասեմ, ես իբրև սեփականատեր, փորձենք մտածել հիմա սեփականատիրոջ չի արել։ Արվել է գեոդեզիան, արված է, ես նշեցի։ Բնակիչներով ոչ մեկ չի նկատել, որ ինչ որ մեկը գեոդեզան անում։ Ասում եք, որ խոչընդոտել են բնակիչները եւ մենք միչեւ հիմա չունենք։ Փորձակնությանն է դուք խոչընդոտել գեոդեզիան, մենք ոչ մեկ ինչ չենք տողել մեր տարածքում։ Մենք ինձ Սիլվա դուք փորձակնությանն եք խոչընդոտել։ Ոչ։ Մեկ վարկյան, Մայրիկ ջան, խնդրում եմ բարձրախոսով։ Վերցրեք եւ պատմեք, ինչ է եղել։ Ուրեմն ես պատասխանեմ այդ հարցին։ Համեցեք, Մայրիկ ջան։ Առաջերտին Հովանեսյանը շատ ուշակի Վարդանյանից արել։ Վարդանյանն ով է։ Վարդանյանը առաջվա տեղի բնակիչն է եղել, որ ոչ մեկը չեն իմացել։ Այնտեղ ինչ որ ալյումինի բան են հանձնել, բաղնիք են արել, հետո ինչա կատարվել, Հեդյանի հիմնարկություն է եղել։ Նրանից հետո եկել է Հովանեսյան Էդիկը արելա Վարդանյանից։ Առաջի բնակիչը ես եմ այնտեղի։ Մի բան հարցնեմ, էլի, ի՞նչ տարբերություն, թե ով ումից, երբ ու ինչ է առնում, եթե այդ հողատարածքը ըստեյության պատկանում է պետությանը։ Այս դեպքում արդեն սեփականատերերի անունները կարող են փոխվել, երևույթը դրանից չի փոխվի։ Նազեն ջան, ներեղություն սեփական այդ ժամանակ չի պատկանել քաղաքապետարանի։ Իսկ ո՞ւմ է պատկանել։ Դա, որ ես նշեցի, որ մի մասը հողատարածքի պատկանել է Էդուարդ Հովանես
Ավանեսյան, մինչև կառուցապատման ծրագիրը, դա դրա մասին է խոսում Տիկինը, Վարդանյան ճիշտ ասած, այսինքն արդեն վաճառքի հանված է եղել, վաճառված է եղել, այո, արդեն ուրիշի սեփականություն է եղել, հարակից տարածքներն են, ես հասկացա, մայրիկ ջան, շարունակեք, տարածքը եղել է ընդամենը 3000 մետր, բայց ինքը թույլ է տվել 6000 մետրի հողամաս, բայց այդ տարածքը չի համընկնում բոլորովին, մենք էլ մեջը 6000 մետրը չի ընկնում իր ասածով, և բոլորովին անընդհատ ման են գալիս, թե որտեղ է 6000-ը դրա, չեն կարողանում գտնել։ Այսինքն թղթի վրա 6000 են վաճառել, բայց իրականում փաստացի մետր է գրել։ Համ հող չկա, ու ինքն էլ չգիտի ինչ ա արել։ Թղթի վրա 6000 մետր հողագրել, բոլորովին չի համընկնում իր առածի հետ։ Շնորհակալություն, հասկացա, կարճատև դադարից հետո ավելի սթափ ուղեղով կհասկանանք շարունակությունը։ Մարդկային գործոնն է եթերում եւ անմարդկային պայմաններում բնակվող մարդկանց խնդիրներն ենք այսօր մենք բարձրաձայնում ու փորձում ենք հասկանալ նոնա։ Խառն է հա պատմությունը, ես արդեն ինքս եմ խճճվում։ Տեսեք, ես կուզեի հետեւյալ մասիվ շեշտադրում կատարել։ Ուրեմն այն ժամանակահատվածում, երբ Էդուարդ Հովանեսյանի կողմից քնվեց որոշակի հողատարածք, այդ ժամանակահատվածի հետ կապված իմ մոտ առկա է գրություն, այսինքն Էդուարդ Հովանեսյանը ինչ-որ հողատարածք գնեց 2007 թվականին, 2008 թվականին տրված գրություն ես ունեմ իմ ձեռքի տակ, Երևանի քաղաքապետարանի կողմից տրված, որտեղ ասվում է, որ այն հողատարածքը, որը վաճառվել է Էդուարդ Հովանեսյանին, այդ հողատարածքը եղել է ազատ հողատարածք, այնտեղ որևէ վագոն տնակ կամ վագոն տնակներ տեղադրված չեն եղել։ Հետագայում, սակայն, երբ արդեն առկա էր դատական վեճ, երբ կատարվում էին փոխադարձ փաստաբանական հարցումներ եւ իմ կողմից եւ Էդուարդ Հովանեսյանի փաստաբանի կողմից, ըստ էության Էդուարդ Հովանեսյանի փաստաբանին տրվում էր բոլորովին այլ պատասխաններ, ինձ տրվում էր ճիշտ դրան քաղաքապետարանի կողմից։ Հիմա ես ուզում եմ մենք էլի գանք մեր դատար կաթոռին դիմենք, քաղաքապետարանին։ Անին նստած է, Նոնան նստած է, երկու մասնագետ փաստաբան ոչ կարող են խաբել, ոչ սուտ ասել, ոչ դիզինֆորմացիա տարածել, որտեղ կան հստակ փաստեր։ Միանշանակ կան ապացույցներ եւ կան գրավոր փաստաթղթեր։ Կան մարդիկ, որպես ապացույց, որոնք ապրել են իրենց երեխաներով, մայրերով, եղբայրներով, լավ։ Հիմա ուզում եմ հասկանալ մի բան, ինչպես են տարածքը տրամադրում, եթե գիտեմ փաստացի, որ այնտեղ ապրում է 10 ընտանիք, որի մեջ առնվազն 3-4 հոգի կա։ Այսինքն դա արդեն բազմաբար 10 անգամ ասենք 3 անենք։ Եվ գիտեք, այս ամբողջ հակասությունը մեզ ինչ մտքի է բերում, որ ըստ էության իրականում Էդուարդ Հովանեսյանին վաճառվել է բոլորովին այլ հողատարածք, ոչ այն հողատարածքը, որը զբաղեցնում են այս բնակիչները, այլապես դեռևս 2008 թվականին, երբ չկար դատական վեճ, երբ չկար Էդուարդ Հովանեսյանի կողմից ներկայացված որևէ պահանջ, Երևանի քաղաքապետարանի կողմից այդպիսի գրություն չէր տրվի հենց Էդուարդ Հովանեսյանին, որ մենք քեզ վաճառել ենք վագոն տնակներից ազատ հողատարածք։ Սակայն հետագայում, երբ ամենայն հավանականությամբ առաջացել են ինչ որ խնդիրներ, մենք այդ մասին չգիտենք եւ չենք կարող գուշակել ինչ խնդիրներ են առաջացել քաղաքապետարանի եւ Էդուարդ Հովանեսյանի միջեւ, հետագայում ամենայն հավանականությամբ նրա մատնացույց է արվել այն հողատարածքը, որը զբաղեցնում են այս բնակիչները։ Եվ մենք մեկ անգամ եւս պնդում ենք, որ այդ հողատարածքում չի կատարվել սահմանների ճշտում, չի կատարվել համապատասխան չափագրում եւ չի որոշվել մինչ այսօր, թե Էդուարդ Հովանեսյանին վաճառված հողատարածքը տարածքում ի վերջո գտնվում են այս բնակիչների կողմից բաղացված տնակները, թե չեն գտնվում։ Նոնա, հիմա գանք վերջում արդեն դատական նիստին։ Ինչի ենք մենք հասել։ Ուրեմն մենք հասանք հետևյալին։ Էդուարդ Հովանեսյանը դիմեց դատարան 2011 թվականին, գործը դատարանում քննվեց շուրջ 4 տարի եւ քննվեց բավականին մանրակրկիտ կերպով։ Եվ ի վերջո դատարանը Էդուարդ Հովանեսյանի հայցը մերժեց, այն պատճառաբանությամբ, որ բավարար ապացույցներ չի ներկայացրել դիմումատուն, հաստատելու համար այն հանգամանքը, որ իր հողատարածքում գտնվում են այս բնակիչների կողմից բաղացված վագոն տնակները։ Այո, այդ պատճառաբանությամբ իմ հասկանալ, այսինքն ապացույցը ո՞րն է։ Բավարար ապացույցներ, այսինքն ապացույցների համակցություն, դա կլինի հատակագիծ, դա կլինի քաղաքապետարանի կողմից տրված համապատասխան հավաստումներ այն մասին, որ Էդուարդ Հովանեսյանի հողատարածքում գտնվում է այս բնակիչների կողմից բաղացված վագոն տնակներ։ 4 տարի անց միայն։ 4 տարի անց, այո, դատական ակտը կայացվեց 2015 թվականի ապրիլին։ Այսինքն փաստացի միևնույնը քաղաքապետարանից գնաց այս հողատարածքը գնաց մարդը եւ հարկերն է վճարում եւ տուրքերն է վճարում հողի, չէ՞, ճիշտ է, որովհետեւ օրինական ճանապարհը սա է։ Եկեք չասենք այս հողատարածքը։ Ես չգիտեմ, հիմա մենք խոսում ենք հողատարածք, այո։ Մենք խոսում ենք այս հողատարածքի մասին, չգիտեմ ինչ են վաճառել, սրա մասին է մեր պատմությունը։ Եվ այս բնակիչները 4 տարի մի քիչ երկարաց ձգեցին իրենց տնից վտարվելու, վագոն տնակներից վտարվելու իրավունքը, հա, մի 4 տարի երկարաց ձգեցին։ 4 տարի դատարանում գործի քննությունը տևեց, այո։ Եվ ի օգուտ բնակիչների կայացվեց դատական ակտ։ Ահա։
Հիմա երկրորդ էտապը։ Այո, եւ երկրորդ փուլում արդեն վերակնիչ դատարանը բավարեց Էդուարդ Հովանեսյանի վերակնիչ բողոքը, դատական ակտը, որը կայացվել էր իօգուտ բնակիչների B կանվեց եւ գործը վերադարձվեց նույն դատարան նոր քննություն կատարելու համար։ Հիմա վերադառնում ենք անի ձեզ։ Մի տեսակ փակ շրջանի է նմանվում արդեն։ Մի քիչ այո, խառը եւ խոճուտ պատմություն է ստացվում, բայց նախ նշեմ 3000 եւ 6000 քառակուսի մետրի հետ կապված թյուրիմացությունը, որ տեղի ունեցա։ 3300 քառակուսի մետրը հողատարածքը Էդուարդ Հովանեսյանը գնել էր Երևան Շին, եթե չեմ սխալվում, ՓԲ-ից, դա նշված Նոնայի կողմից նշված ճաշարանի տարածքն է։ Դա իրեն պատկանել է մինչեւ 2007 թվականը, դա առանձին պայմանագրով գնված հողատարածք։ Դրանից հետո մենք այդ առումը վեճ չունենք։ Ինչ լավ է, գոնե մի հարցում վեճ չկա։ Հետո մենք հիմա չունենք, իրանք են վեճ ստեղծում։ Կա մյուս մասը։ Նազեն ջան, ուրեմն շարունակեմ։ Նախ մնացած հողատարածքը, ինչպես ես արդեն նշեցի, կառուցապատման ծրագիրը ներկայացրել է քաղաքապետարանը եւ առաջարկել եղել Էդուարդ Հովանեսյանին գնել իր հողատարածքի հարակից տարածքը, հողատարածքը, որը արդեն ընդհանուր կառուցում կազմում 6000 քառակուսի մետր եւ այդտեղ իրականացնել թաղամասի կառուցապատման ծրագիր։ Ընդհանրապես դա։ Բայց տեղյակ չեն պահել, որ այնտեղ կան վագոն տնակներ, այնտեղ կան 10 տարի։ Ես նշեցի արդեն, Էդուարդ Հովանեսյանը գրությամբ դիմել է, որ այստեղ կան վագոն տնակներ, դրանց իրավական կարգավիճակը կարող եք բացատրել եւ ինչ պիտի լինի դրա հետ կապված։ Քաղաքապետարանը պատասխանել է 2007 թվականին դա եղել, փաստերը առկա են, գործում առկա են։ Մինչև հողատարածքը։ Մինչև գնելը, այո, նշել է, որ վագոն տնակների իրավական կարգավիճակը, խնդրում եմ ինձ պարզաբանել։ Հիմա քաղաքապետարանը պատասխանել է, մասնագիտական բան, Նոնա։ Այո։ Վագոն տնակների իրավական կարգավիճակը իրականում ասնվորեն ասվել է քաղաքապետարանի կողմից։ Օդից կախված վագոն տնակներ։ Դա բնակիչներն էլ գիտեն։ Դա թաքցնելու բան չի, բայց բնակիչները գիտեն, որ իրենք գտնվում են պետության սեփականությունը հանդիսացող հողատարածքում, այլ ոչ թե ինչ-որ մի անձի հողատարածքում։ Եվ երկրորդ կարևոր հանգամանքը, հա, եթե պետությունը իդեմս Երևանի քաղաքապետարանի գտել է, որ այդ տարածքները պետք է օտարվեն, ապա այս դեպքում հարց է առաջանում. Ինչու նման առաջարկով նա չի դիմել նախ եւ առաջ բնակիչներին, այո, հետո նորիցոր մեկի։ Եթե պետության համար ավելի առաջնային եւ նպատակային խնդիրը էլիտար շենք կառուցելը, քան 12 ընտանիքների անօթևան թողնելը, ապա կարծում եմ այս հարցը իրոք մտածելու տեղիք է տալիս։ Կարճատև դադարից հետո մենք միայն կշարունակենք մեր ծրագիրը։ Մարդկային գործոնն է եթերում եւ այսօր շատ ցավալի մի հարց են քննարկում։ Մեր գործընկեր Արմանը այստեղ նստած երկար լռում է եւ լսում է։ Արման, նախքան ձեզ խոսք տալը, թույլ տվեք ներկայացնեմ քաղաքապետարանի կողմից ստացված նամակի վերջին կարճ պարբերությունը։ Հարկ է նշել նաև, որ Նազարբեկյան 44/3 հասցեի հողամասին կից տարածքում գտնվող վագոն տնակներում բնակվող քաղաքացիների կողմից ներկայացված դիմումների հիման վրա քննարկվում են նրանց կողմից զբաղեցված տարածքների օտարման հարցերը եւ այն դեպքերում, երբ դրանք քաղաքաշինական տեսանկյունից չեն հակասում կառուցապատման ծրագրերին, ներկայացվում են աճուրդային կարգով օտարման։ Քաղաքացիները կարողանում են մասնակցել Երևանի քաղաքապետարանում կազմակերպվող աճուրդներին եւ ձեր բերել իրենց կողմից օգտագործվող հողամասերը մեկնարկային գինը 1 քառակուսի մետրի համար 8000 դրամով։ Սա երբ է ստացվել, որ հարցադրումից հետո։ Ձեր կողմից կատարված հարցադրումից հետո ամենայն հավանականությամբ որ թվականին 2015 մեր լրագրողի կողմից հարցադրումը 2015 թվականին ներկայումս այս հաղորդման համար արված։ Մենք ստացել ենք սա, բայց ես ուզում եմ հիշեցնել, որ եթե նրանք 2007 թվականից արդեն այս տարածքը օտարել են, միանշանակ ինչպես կարող էին նման պատասխան տալ։ Արման, ինչ կասեք։ Շատ քչեշված պատմություն է իրոք։ Մեկ վարկյան չընդհատեն քաղաքապետարանի դատական համեցեք։ Նախ ուզում եմ հանդդանել այն հարցին, որ եղել են սկզբում քիչ ընտանիքներ, ըստ իս էական չի, եղել է 1 ընտանիք 10 թե 5։ Այսինքն, եթե տարածքը վաճառվում է եւ գնորդի հերթին եւ վաճառողը, պետք է պատասխանատվություն կրեն այդ տարածքում գտնվող մարդկանց համար։ Կարծիքի քան ընտանիք։ Ճիշտ է, բայց քանի ընտանիք եղել սկզբում 2002-ից։ Մինչև 2006 թվականը բոլորը եղել են, 2006 թվականից հետո այնտեղ ոչ մի վագոն տնակ չի ավելացել։ Հա, այսինքն ինչ եղել չի եղել մինչև 2006-ը։ Այո, 2006-ը։ Ընտանիքները բազմացել են մինչև 2006 թվականը։ Այո։
Ընտանիքները բազմանում են, բայց մեկ վագոն տնակի մեջ մի քանի էսպես, արդեն հարսներ, տղաներ, բայց վագոն չի ավելացել։ Հասկացա։ Մեր ազգի համար շատ լավ է, որ ընտանիքները բազմանում են, եւ դա միայն ողջունելի է, եւ գործարքը ստիս պետք է կատարվեց միայն այդ ընտանիքների խնդիրը լուծելուց հետո։ Երկրորդը շատ մեծ խնդիր կա եւ այդ խնդիրը արդյոք է, որ ընտանիքներին տալիս են թե վթարային շենքում, թե այդ շենքում տարածքում ինչ-որ բան կառուցելու պատճառով շենքը քանդելու համար, տալիս են փոխհատուցում դրամային, որը կամ չի բավականացնում, կամ էլ ինչ-ինչ պատճառներով ընտանիքի կողմից բնական ձեռք չի բերվում եւ այդ ընտանիքը հայտնվում է անօթևան վիճակում։ Դրա համար պետք է նաև այդ տվյալ կառույցը, որը տարածքը վերցնում է եւ սարքում է տարածքում շինություն կամ ճանապարհ, հոգ տանի, որ ընտանիքը ապահովված լինի այլ բնակարանով։ Չգիտեմ, գուցե դա այդպես ֆանտաստիկայի ժանրից է, բայց պետք է այդպես լինի եւ կարևոր հարցը, որ հիմա մենք փորձում ենք հասկանալ, թե որտեղից է խնդիրը գալիս, բայց չենք փորձում գտնել լուծումը։ Չէ, մենք հիմա փորձելու ենք արդեն գտնել լուծումը, եթե ընդհանրապես կա լուծում։ Ես ունեմ իմ լուծումը, կասեմ վերջում արդեն փակման տեսքով։ Ես էլ ունեմ, եթե կարելի առաջարկեմ իմ լուծումը, տարածքում, եթե նույն քաղաքապետանը, որը իր բյուջեից, գուցե մեր հարկերի եւ այլ գումարներից առաջացած բյուջեից, ինչ որ գումար հատկացնի եւ այդ կառուցվող շենքերում ես մարդկանց, եթե իրենց էլ այդ տարբերակի հարկ է դուր գա եւ բավարարի, հատկացնեմ բնականներ եւ կառուցապատողը համաձայնվի ինչ որ հատուկ գնով այդ բնականները տրամադրել, ինձ թվում է տարբերակը շատ լավ կլինի բոլորի համար եւ ընտանիքները ապահովված կլինեն օթևանով, չեն լինի դոմիկներ, որովհետեւ իրականում թողնել մարդիկ ապրեն դոմիկներում դա խնդրի լուծում չի, որովհետեւ այդ դոմիկները, այդ տնակները ժամանակավոր են ու արդեն շատ ժամանակավոր են, 1 օր, 2 օր, բայց ոչ 10 տարի կամ եւս 5 տարի, հա։ Լավ, քանի որ ժամանակը քիչ է, շատ ես կխնդրեմ ամփոփենք արագ հասկանալով լուծումները տարբերակները, Սիլվա։ Ես նախ կուզենայի քաղաքապետարանին ասել, որ մենք արդեն իրենց խնդրել ենք, որ մենք կարող ենք գնել այդ տարածքները։ Ինչու իրանք գաղտնի ձևով վաճառեցին։ Ես ուզում եմ, որ իրանք անպայման այդ հարցի պատասխանը հստակ տան։ Ամենակարևորը։ Ինձ թվում է նրանք նամակի տեսքով էլի կպատասխանեն։ Ինչու գաղտնի վաճառեցիք մեր կացարանների տեղը։ Չէ՞ որ այդ մենք հայ ընտանիքներ ենք, ապրում ենք այդտեղ։ Լավ, ինչու՞ն արդեն ցավոք սրտի չեն կարող շտկել, բայց հասկանանք լուծումը, ինչպես եք տեսնում։ Կամ հատկացնեն մեզ, կամ ինչ որ բնակարան կամ որ մեր տարածքներում դուրս չմնանք, էլի փողոցի չգտնվենք։ Հատկացնեն մեզ, մենք էլ կսեփականացնենք, ինչու՞ չէ։ Ընդամենը 200-300 մետր է մեծ հսկա տարածքներ, չի ամեն մեկին այդքան։ Այն ձեզ տվել են ժամանակ, որ պետք է ազատեք այդ տարածքը։ Ոչ, մեզ տվել են ժամանակ, որ սեփականացնենք, ոչ թե տվել են ժամանակ ազատելու համար։ Չէ, հիմա ձեզ եկել են ասել են, օրինակ, որ դուք մինչև այսինչ ժամկետը պետք է ազատեք ձեր տարածքը։ Դատական պրոցեսը դեռ ընթանում է։ Պրոցեսը դեռ ընթացքի չի դար։ Շնորհակալություն, Նոնա։ Գիտեք, ես փաստաբան եմ եւ կուզեի խոսել միայն այն փաստերի հիման վրա, որոնք ունեմ իմ ձեռքի տակ, իսկ այս պահին իմ ձեռքի տակ եղած ապացույցները հուշում են, որ մենք միանշանակ չենք կարող ասել երբևէ, որ բնակիչների կողմից բաղացված վագոն տնակների հենց այդ հողատարածքներն է, որ վաճառվել են Էդուարդ Հովանիսյանին։ Իսկ եթե այնուամենայնիվ ինչ որ մի հողատարածք, որը զբաղեցնում են բնակիչները, վաճառվել է Էդուարդ Հովանիսյանին, ապա գտնում են, որ պետությունը պարտավոր է իրականացնելու օրենքով ստանձնած իր պարտավորությունը եւ հոգ տանելու իր քաղաքացիների համար նվազագույն, գոնե նվազագույն բնակարանային պայմաններ ապահովելու իր պարտականությունը։ Եվ այդ կապակցությամբ գտնում եմ, որ Երևանի քաղաքապետարանը իրապես պետք է մտածի եւ առաջարկի ինչ-որ լուծումներ այս բնակիչներին։ Շնորհակալություն, ես կուզեմ, ներեցեք, դուք կարող եք շատ կարճ ասել ձեր ասելիքը, միայն կարճ, որտեվ արդեն վերջացել է։ Բարև ձեզ։ Նախ պետությունը իրավունք չունի վաճառելու այն հողատարածքը, հենց անձամբ մի անհատի, քանի որ այնտեղ մարդիկ են ապրում, դոմիկների մեջ կապրեն, թե կարանձավի մեջ կապրեն, կարելի է բարեկարգել, բայց այս մարդկանց վերջը-վերջո պետությունն է։ Ոնց կարաս դու ծախես մարդը ապրում, հոստրկատիրական դասակարգում չենք ապրում ենք։ Մարդի հոստրուկ չեմ, որ մեկը գա փողը տա, մարդուն էլ հետ առնի, այդ ուրտեղ է գրած։ Այդպես բան չի լինում։ Բարձ, շնորհակալ եմ, շատ բոլորիդ եմ շնորհակալ գալու համար եւ ցավում եմ, որ այսպիսի թեմայով ենք հավաքվել, թույլ տվեք ես իմ փակում անեմ իմ ձևով։
ինչ կարելի անել, ընդհանրապես բոլոր այն տները, հին շենքերը, վթարային շենքերը, որոնք քանդվեցին եւ քանդման ենթակայն դեռ շատ կան այդպիսի վտանգավոր շենքեր, ես առաջարկում եմ դրանց փոխարեն կառուցապատող սեփականատերը ազատվի որոշ առումով ինչ-ինչ հարկերից, ավելի թեթև լինի նրա կառուցապատման ընթացքը ֆինանսապես, որպեսզի նա կարողանա մինիմալ ֆինանսով դուրս գրել այն մարդկանց համար, ովքեր ժամանակին այդտեղ ապրել են, իրենց համար մի քանի բնակարան։ Եթե յուրաքանչյուր նորակառույց շենքում մի քանի բնակարան կարողանան տրամադրել դրսում մնացած մարդկանց համար, Երևանի քաղաքապետարանի կողմից ստեղծված այդ գեղեցիկ նստարանները կմնան նստելու, հանգստանալու համար, այլ ոչ թե կդառնան ննջարան ապրելու ու քնելու համար, անօթևան ու անտուն մարդկանց համար։ Ես շատ հարգում եմ բոլոր աշխատակիցներին, որոնք իսկապես ջանք ու եռանդ չեն խնայում, սակայն համակարգային առումով կարծում եմ քաղաքապետարանը ունի անելիքներ, եւ ցանկալի կլիներ հաջորդ անգամ մեր տաղավարում տեսնել որևէ ներկայացուցիչ։ Սա կարծում եմ առավել կառուցողական զրույց ցիկը վերածեր մեր յուրաքանչյուր հաղորդում։ Շնորհակալ եմ բոլորիդ ներկայության համար։ Այս կյանքում բոլորս էլ ապրում ենք ու պայքարում ենք հանուն մեր գոյության, մեր ազգի բարօրության եւ մեր պետության կայացման համար։ Սակայն ցանկալի է, որ պետությունը նույն դրամով կարողանա վարձահատույց լինել իր քաղաքացուն։ Սա մարդկային գործոններ։